Հայաստանի ապահով եւ անվտանգապական եվրոպական միությունում է։ Անհրաժեշտ է քո ստորագրությունը։ Ստորագրել կարող եք շաբաթվա բոլոր օրերին։ Անհրաժեշտ է միայն անձահաստատող փաստաթուղթ։ Կարող եք մասնակցել նաեւ էլեկտրոնային ստորագրությամբ։ Այցելիր մոտակա գյուղապետարան, թաղապետարան, քաղաքապետարան, ստորագրում են։ Ուրեմն Իդեալ, ձեր բերեք ձեր բնակարանի ջերուցման համակարգը Իդեալ համակարգի խանութ ծրագրերից, սկսած 259,900 դրամից։ Իսկ հայտնի է, որ վճռաբեկը մի կանե ճարտարեսման որոշում ուղարկեց առաջին ատյան, ձեր գնահատականը։ Դուք ներկա եք եղել նիստին և կարծում եմ դուք տեսնում եք, որ տվյալ դեպքում այն ինչ կատարվում է, ուղղակի աբսուրդի ժանրից է և որևէ կապ չունի իրավաբանության հետ ընդհանրապես։ Պարոն Քոչարյան, դատախազ մի րոպե, անտերությունը որևէ կապ չունի արդարադատության հետ։ Ուրեմն 3 տարի այս գործը պահել են վճռաբեկ դատարանում, օպերացիա սահմանադրական դատարանի կազմը փոխելու ավարտել են, հետո սահմանադրական դատարանը կայացրեց շատ տարօրինակ որոշում, հետո արկվեց վճռաբեկ, դուք այսպես ասենք մի օպերացիա էր մշակվել, որը տևեց 3 տարի, և դրան գումարենք այն փաստը, որ սահմանադրական դատարանում այդ որոշմանը քվեարկել են մարդիկ, որոնք քվեարկելու իրավունք չեն ունեցել, և ինքը և Սասուն Խաչատրյանի եղբայրը։ Դուք իմանաք, որ գիտեք, Հրայր Թովմասյանին չեն թույլատրել մասնակցել այդ հարցի քննարկմանը, և հետարքիր պատճառաբանությունները գիտեք ինչպիսին էր։ Իմ փաստաբան Արամ Օրբելյանի հետ ունի քաղաքական սանիկական հարաբերություններ, իսկ հարազատ եղբայրությունը պարզվում է խոչընդոտով հանգամանք չի։ Հիմա սա է, ամեն ինչ բացը լինելու, այսօր չկա մեղադրանք, չկա հոդված, դուք տեսել եք, որ ես որտեղ եմ նստած եղել այս դատական նիստին, իմ տպավորությամբ այս գործ այս վիճակում ուղղակի գցել են առաջի դատարանի գրպանը, լուծում գտնելու համար օրինական լուծում այս վիճակից ուղղակի չկա։ Ես չգիտեմ, եկեք սպասենք, ես չեմ կարող դատավորի անունից խոսալ, եթե ունենա համարձակություն, բավարար չափի, պետք է ուղղակի կարճի այս գործը և ավարտի։